Բարև ձեզ, հիմա կմիանանք edit copy, մեկ վարքյան։ Voilà, սա էլ իջացնենք, այսպես, ծանկերի չկա։ Բարի երեկո ձեզ, ինչպես եք, բոլորիդ ողջունում եմ, շնորհակալություն եմ հայտնում, որ միանում եք, բոլոր նրանց, ովքեր հարազատ ազգական են կորցրել, խորապես ցավակցում եմ, հավատացեք, այդ ցավը բոլորիս է կապել, որովհետև ես անցյալ տարի բարև ձեզ սեպտեմբերին էի Արցախում այն ինչ որ առաջնագծում անում են մեր տղաները, մեր տղամարդիկ, մեր բանակը պահանջում եւ պարտադրում է, որ մենք թիկունքում բարձր պահենք իրենց սխրանքի ողջ գիտակցումը հանուն հայրենիքի, այլ ոչ թե հանուն երկու անձնապաշտ սրիկաների, ովքեր 2 տարի նպատակաուղղված ձևով ոչինչ չանելով, դա լավագույն դեպքում, որտեղ կատարել են վատագույնը, նրանք կատարել են դրա հակառակը, թուլացրել են պետությունը, որի մասին ես գրեթե ամեն օր եւ շատ շատերը իրենց պոստերում կանգնած լրագրողներ, ընդդիմախոսներ, ընդդիմադիրներ, մշակույթի գործիչներ, քաղաքական գործիչներ, Սփյուռքից եւ այլն, անընդհատ ազդանշան են բարձրացրել։ Իմ երկրում տեղի է ունենում այն դավադրությունը, որը ծրագրավորել էր Լևոն Տեր-Պետրոսյանը։ Եվ ես որպես 90-ականները Հայաստանում ապրած մեծացած եւ այդ ամենը տեսած եւ զգացած անձնավորություն, սա հատուկ շեշտում եմ Սփյուռքահայի լսարանի մեջ մարդոց համար, որ իմ էջից վրան գկրեն գոր, եղեր հիմա չէ ժամանակը, ասեմ ցեզի երբ չէ ժամանակը, երբ որ դուք 2 տարի առաջ հրաբարակը գեցաք աբուշներու գլխար գտրեցիք եւ գլուխներու դվրա, աս էշ ավանագներում բերիկ իշխանության, այն ադնալ ժամանակը չէր, եւ հիմա է ժամանակը չէ, մեր երկիրը ունի օրենսդրություն, մենք ունենք բեդություն, իմ բեդությունս 2 անց չէ, եւ այդ անձերուն զավակները ճոճուխները չեն, եւ այդ անձերուն ախտոտ հետույքները մաքրող իրենց լեզվա մտածողության բանոք լպստող էշերու ավանագներու խումբը չէ, որոն վրա այսօր մեր երկրի թիվ 1 տաշնակից պետությունները Ռուսաստան եւ Իրան գծուցնեն եւ գսեն գոր, աս Անգլիայի եւ Ամերիկայի ստրուկ ձարայող գործակալները կառավարություն են եւ մերձ կառավարական շրջանակներեն դուրս վրընթեցեք, որ կարենանք աս պատերազմը օգնել ցեզի, հավուր բացշաջի, դուք ինձ ինչի պիտի ասեք, որոշի դագեին պետությանս համար, որտեղ դուք հոն չեք ապրած եւ չեք հարկեր իմ երկրի օրենսդրությունը եւ իմ պետության գայացման փաստը։ Ձեր ամոթն ալ չասեմ որ գմտցնեք։ Ամոթը հոնը երբ որ տրոններով գզարնեն գոր։ Եվ ես պաշտպանության գարիք ունեմ։ Պաշտպանություն Ռուսիային, որը չի գրնար տրվիլ կառավարության մծերքը, որ ամերիկացիներուն այդ ինֆորմեյշնը կփոխանցե։ Բան մչեք գիտերն է, բերանից զարգեցեք նստեք դեղերնիդ։ Բادرազմ հաղթելը փողոց սպագել չէ, եւ լոզունգ չէ, հաշտագը կգրեց գորգերտաս տունը կբարգես կամա փողոց կկոցես լոսին մեջը։ Գեոկաղաքականություն կամ հասկնաս կամ չի հասկնար։ Մեգում ընալ մի մեղադրեք։ Այնադեն աս աբուշներում բերիկ իշխանության եւ այնադեն ալ գխոսեի գոր աս 2 ավանագները գեղց լուրերը սկսան դարաձելու որևէ մեկը իրենց տեմը գխոսի Ռոբա Սերժագանը նախկինը Ռոբա Սերժագանը ամեն օրին recorded live recorded փաստարկներով հղումներով հատիկ ամեն օր խոսել եմ թրքական վտանգի մասին ռեալ փաստերով որևէ մեկի դեմ որևէ գործողություն չեմ կատարած
որևէ քաղաքական արկածախնդրության հետևից չեմ ընկած։ Աղաչել բաղատել եմ բոլորիս միավորվել հասկանալ ինչ է կատարվում տարածաշրջանում որպես պատասխանատու պետություն ունեցող ազգ, ոչ թե 1920 թվականի նոր մարզապուրձ եղած ժողովրդի հավաքածու, այլ կայացած պետություն, որի սյուները 2 անասուն եկան եւ քանդեցին 2 տարվա մեջ եւ ամեն բան իրենց կվերակրեն գոր։ Մինչեւ հիմա կշարունակեն գոր սեդախոսության բիզնեսը։ Դեր եւ դիգին լման կյանքերին սուդերով տրամշինած, սուդերով դուն բահած, սուդերով դուներ կանտած։ Լևոն Տեր-Պետրոսյանի ծրագիրը թուրքա-իսրայելյան ծրագիրը իմ երկրից վրան գբերեն գոր։ Երկրից մեջ անգլիական ամերիկյան գործակալներ լեցուցած են իշխանության բերած են։ Երկիրս բադին սեղմած են։ Ամոթը քեզի ալ, դեդեի տալ, նենեի տալ, աբուշի տալ։ Որբ չի ասած կպետություն ունի, կբավե որպի մեզ մնացեք։ Պետք է խելացի լալ մեր արջևի թշնամին, մտածելագերբին վերապերյալ։ Թուրքիա, Ադրբեջան, Իրան, շրջապատված երկիրը, Երևանի սրճարաններում մեջ գնստեք գոր, սպյուրքեն 2 շաբաթով Երևան եկած, գնստեք գոր Սերժեն Ռոբերտեն բան էշություն մը լսած է, պամպասանք մը լսած է, գխոսեք գոր, անորով պետություն կգարուցվի։ Շիդագը պիտի բահես, սխալը պիտի շտկես, ասի է պետությունը, չպիտի ամեն անգամ էշ մկա եվս է գոր խալաս, ինձ մե առաջ բան մը չէ եղած, ինձ մե վերջ մեն պիտի սկսի, Հիսուս սուրբ իչքիտնամ կրող ու սևցավ սրպաբիղզներ, Մովսես խորենացի չեք գարտացած, նարեգացի չեք ասկծած, չեք ամեչնար, ամեն օր Թուրքիայի վտանգի մասին, հատ, ահաբեկիչների մասին, Սիրիայի ողջ պատերազմական բեմը, Ռուսաստանի Դաշնության ներգրավվածությունը, Եվրոմիության դիրքորոշումը, Չինաստանի վարած քաղաքականությունը, Անգլիայի վարած քաղաքականությունը, Նավթամուղների, գազատարների համակարգի, անվտանգության, դիվերսիֆիկացիայի Եվրոմիութենական ծրագրերը, Ամերիկայի ծրագրերը, փաստարկներով բացատրել եմ։ Հիմա այսօր այս ավանակը կառավարության նիստին մեկ հատ միացնեմ ձայնը լսենք մեկ հատ։ Ինչու՞ չէ։ Հիմա այսօր ինքը գխոսի գոր, իմ ասածներս կգրգնե, Նիկոլը ծեր, կառավարության նիստին ասում է մեր դեմ թշնամի է եկել Թուրքիան, մեր դեմ թշնամի է եկել ահաբեկիչները, ուղիղ մի տարի առաջ այսօրը, ես այդ բաները ասել եմ, ինչով էր զբաղված Նիկոլի կնիկը իր մամլո միջոցներով, պոակը, կառավարական հիմնարկ, որը թուրքական, ադրբեջանական հարձակումների դեմ պետք է աշխատեր ինֆորմացիոն 500 հոգի, նստել է այնպես մարդկանց դեմ ալարում։ Հիմա ազգային անվտանգության ծառայությունն ու ոստիկանությունը դարձրել է իր աննասուն, իր պամպերսը փոխության մացես չեկել ամաչում, արա։ Ուզում եմ կուլտուրական խոսեմ չեմ կարում, արա։ Ձեզ լեշը սարք է վրեկներովդ քայլում է։ Ուղարկել էին իմ վրա են խնդում, իմ վրա չգիտեմ ինչեր են սարքում, որ ասում է Թուրքիան հարձակվելու է ինադու է ասում, որ վատ մարդիկ գան իշխանության։ Հոտու կաննասուն չեք արա։ Ես էլ ռոբասերժական եմ։ Հիմի իրանք իմ ասածները կրկնում են, ու սեցյուն լուրեր են տարածում, յանեմ ես թուրքա-ադրբեջանական ես քո տիրո մայրիկը քո աննասուն։ Շամ կծած եզի հայվաններ։ Սաղ թուրքերի հետ համագործակցածներին, Ցեղասպանության ինստիտուտ, Պատմության ինստիտուտ, համալսարան, դպրոցներ, եկեղեցի, ո՞ր մցրել արա։ Խուճու ջան ասուն։ Պինոչեն դարը մարդու կնի, կով ես դու արա։ Այդ գենշտաբը կանտրոլի չի քաղաքում։ Հələ լսեք ձեր երկրի ղեկավարը ոնց է խոսում։ Լսեք։ Պատերազմի մեջ գտնվող Արցախի մասին, Հայաստանի Հանրապետությունը պատերազմի մեջ չէ, ռազմական դրության կարիք չկա, այդ դրելա, որ մարդկանց բերանները փակի, որտեվ ճիշտ մարդը, եթե իրանք, եթե դուք սկզբից երկիրը ծախելու համար չեք եկած, այն ձեր տերերի համար, ձեր աննասուն այդ խուճուճ անասունի տիրոջ համար, ցանկացած նամուսով հայ կգրեր հրաժարականը ու կգնար,
ու իմ երկիրը ունի օրենսդրություն, իմ երկիրը ունի սահմանադրական կարգ, ըստ որի կարա ռադը քաշի, հելնի ռադը քաշի գնա, առնվազն, բայց այն զենքը, որ մեզ պետք է տա ռուսը, բացառում է սորոսականների ներկայությունը Հայաստանի տարածքում առհասարակ բացառության բանտախցերի, որտև ռազմական գաղտնիքի հետաքրքիր մանևրեր կան, որոնց դրանց հոտոտելով զբաղված է սաղ անգլո-ամերիկյան աննասունությունը, սաղ FBI-ը, որ բերել լցել ես քաղաքայի աննասուն խուճուճ, կուտիրում մերը, ու մարդկանց էջերի վրա հարցակվելով, ոստիկանություն զանգելով, հայվանի մեկը, այս երկիրը որտեղից խոսում եմ, միակ երկիրն է, որ Հայաստանին անենց է մի հատ աջակցում հիմա, դու մի հատ Այա Սոֆիայի մասին մի բան չգրեցիր, Էրդողանի կնգան նամակեր գրում քո տիրոջ մայրիկը ոստիկանության պես դու էտում ես սպառնում։ Մի սրան նայի։ Կամ խաբար չենք ինչերով է զբաղված։ Այս 21-րդ ինֆորմացիոն դարում գնացել մտել է բունկերը գեներալներին Արցախում, ասում է ինչի վրա ոնց հարցակվեն։ Ու ուտում է հերոսների գլուխներ։ Մենք թուրք չենք, թուրքիա չենք։ Էրդողան չես Էրդողանի կնիկ չես, որ սաղղից բերանները փակես, հայը թուրքի հետ հայը վարի է կռվում, եթե դու թուրք ես գնա թուրքիա մտի, աննասուն, հնարավոր չի ուղակի, հնարավոր չի, this is unbelievable, ես չեմ պատկերացնում, ես սենց բան չի եղել, մենք պատերազմի լինենք, ու թիկունքում նստի մի հատ պուդել, ու այս պուդելը հայությանը ասի ինչ մտածի, ինչ ուտի, ինչ հագնի, այ գեղցի շուն, Գնա Ժնևի դաշիվների վրա նստի, այդ թխսկան։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ։ Հա, շնչի հլը, շնչի։ Մեր այսօրվա հանդիպման առիթը հասկանալիորեն Արցախում տեղի ունեցող պատերազմն է եւ շատ կարեւոր եմ համարում այս փուլում մի քանի արձանագրումներ անելը։ Հա, հələ արձանագրի տենամ ինչ ես արձանագրում։ Առաջինը Հա։ Ադրբեջանն է, որ հարձակում է գործել Լեռնային Ղարաբաղի ուղղությամբ։ Հա։ Ի հեճուկս այն սկզբունքի, Հա։ որ ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառումը անընդունելի է Ղարաբաղի հարցի կարգավորման համատեքստում։ Ուժի չկիրառման սկզբունքը դրված է եղել ԵԱՀԿ համանախագահողների Մինսկի խմբի համանախագահողների 2009 թվականի որոշման մեջ հայտարարության մեջ համադրված լինելով ազգերի ինքնորոշման իրավունքի տարածքային ամբողջականության սկզբունքների այս 3 սկզբունքների համադրությունն է եղել։ Քանի որ պուդելի Հայաստանում իրանք ընկել են նախկիններ էին բռնում, հա, դուք սաղ օրը նախկինից եք խոսում, ես 2 տարի խոսում եի թուրքերից ադրբեջանցիներից, հիմա քանի որ մարդը լայղ է արել ադրբեջանից Թուրքիայից խոսա, հիմա ես քո պուդելության անասունություններից կխոսամ, որովհետև դու, ջանիկս, ամբողջ լոբիստական մեր պոտենցիալը, մեր դիվանագիտական հետ էր քաշել այն աստիճան, որ թուրք-ադրբեջանական լոբին կարողացավ Եվրոպարլամենտի արտաքին հարաբերությունների հանձնաժողովով անցկացնել այնպիսի մի բանաձև, որտեղ ուժի չկիրառումը շուռ տրվեց որպես ուժի կիրառման իրավունք Ադրբեջանի կողմից, եթե ապացուցի, որ դուք տենց եզավարի բաներով եք զբաղված։ Այսինքն դա կոչվում է պրևենտիվ պատերազմի սկզբունք։ Այսինքն իրանք նախապես դիվանագիտական, լոբիստական դաշտը պարարթողով իրանց կողմից այնպես են տրամադրել, որ հիմա դուք ձեր անասունություններից հետո, երբ որ մեր դիվանագետները նստեն բանակցելու, այդ ձեր կերած այն 3 տարանոցների պատճառով իրանք չգիտեմ ինչ են անելու, որ հետ գնան առնվազն 6 ամիս, ու այս ուժի չկիրառումը կարողանան էլի հետ բերեն դնեն թղթի վրա։ Մեր սահմանը սկսվում է դիվանագիտական մեր ամբողջ ցանցից։ Մենք պետք է ունենանք արտաքին հետախուզություն եւ ունենանք բաց եւ աշխատող սփյուռքի նախարարություն, որը համակարգում է այդ սաղ աշխատանքները։ Դուք այդ սաղ փակել եք։ Դա իմ համար պետական դավաճանություն է, դա պետություն քանդել է։ Ես քեզ ոնց բացատրեմ, եզի հայվան։ Զարգի հունական ածը բերտունես լծրու ես քո տիրում մերը։ Ժուրնալիստների միության վրա խուճուճ պուդելը մլիցայա ուղարկում, տոք տիրում մայրիկը անասուն։
Հարամլնի, որ այդ մարդիկ եկել են վախտին քո հետ կանգնել են, որ քո մարդու հետույքը բանտից հանեն։ Ոչ դիվանագիտություն գիտես, ոչ ռազմագիտություն, ոչ մի բան չգիտես։ Ինչ գործ ունի այս կնիկը Արցախում։ Պետք է ящик լցնի առաջին օգնության։ Ու չնկարվի, ու չերևա։ Ու իր աշտոցիկի մասին յազգություններ չհնարի քո տիրոջ մերը իսկականից։ Ալենին էլ մարդկանց վրա է բանանում, Ալենը հենա թազա վիլլա է սարքում։ Փողը կպցրե, տուն է սարքում։ Սամանին մարդիկ են մեռնում այդ յազի հայվանը, շտանգա էր բարձրացնում, անասում, վեկան շտանգետ գնա թուրքի դեմ։ Ճոպիկինը կնստացնես շտանգի տային մի ծերին կնստացնես, այն մի ծերին են կոլոտ հովո աննասունին կնստացնես։ Եզի թուլեք։ Անենց մարդը զովել Արցախում անցած շաբաթ, որ չասում 10 սորոսական օրական սատկի 10 տարի, տեղը չի հելնելու։ Ու սրանց թվում յանը պետք է վախացնե, մարդիկ սքի մեջ չեն կարում խոսան արտահայտվել։ Այս սրանք պետք է մեզ բան անեն, մենք չպետք է խոսանք։ Հանուն այդ մարդու անցած ճանապարհի ու գործի, որ ես եմ իրան աշկովս տեսել։ Ու այն վիճակը, որ իրա կինն է հիմա, ու այն որ իրա միակ տղեն հիմա ծառայում է իրա հոր պոստում կա, քո տիրո մերը ես քեզ կքրֆեմ 107 պորտ։ Եթե դու միած սխալ բան անես իմ պետության դեմ։ Մտնի բունկեր, գեներալներին ասի ինչ անեն, ինչ չանեն։ Եթե մի գեներալ վեր կենա իրան ասի, աղջիկ ջան, ես ինչ ես անում, զանգի մարդուն ասի մեծ ես գեներալին գործից անի, քո տիրում մեր արա։ Սաղ կյանք մտածում է, ասում է խի Աստված ինձ Հունաստան բերու, ինչ եմ անում ես տեղ, ինչ խախանդիչ բան, լավ արե, որ քո տիրում են ստեից են անեմ։ Աստված գիտի ինչ է անում, ու քեզ էլ է անելու։ Այս չի քո գերագույն գլխավոր անասունը, այս ինչ է խոսում, խոսա հլարա։ Ոբշեմ այդ սկզբունքը դուք եք են բանից արե, հլը խոսա։ Հա։ Որը ըստ էության, հա։ Կարգավորման հիմքում դրված, հա։ Միջազգայինորեն ընդունված սկզբունքներից մեկն է։ Really? Այսօր է սովորել։ Միանշանակ է, որ այս պատերազմը չէր սկսի, հա։ Եթե նրանում ամբողջությամբ ներգրավվածության պատրաստակամություն չցուցաբերեր եւ ի վերջո ամբողջությամբ չներգրավեր Թուրքիան։ Okay։ Ես ուզում եմ Այդ ոնց եղավ, որ Թուրքիան ներգրավեց, իսկ Ապրիլյանից առաջ չէր ներգրավում, 30 տարի չի ներգրավել։ Այդ ոնց եղավ, երբ որ 90-ականներին Թանսուչիլերով բանով ընդ մեզ սպառնում էին, որ Հայաստանը սարքելու են մնացած ողջ մնացած հայերի գերեզմանատուն, այդ ոնց եղավ, որ Ռուսաստանի Դաշնության այն ժամանակվա հələ Ելցինյան ալկաշ անասունի տակ գտնվող, բայց պաշտպանության նախարար թռավնդե ասաց մի հատ թուրքական զենք Հայաստանում կրակելա, մմզը պպզի է քլնելու։ Գիտես խի, որտեվ հայը ռսին այն անասունությունները չի արել, ինչքան դուք արել եք այս 2 տարի։ Հայը այսքան դար Բյուզանդիայից այս կողմ, ռսի մշկի հետևին այսքան անասունություն չի արել, ինչքան դուք այս 2 տարում, դրանից առաջ էլ եք արել։ Բայց դուք եք արել եք հիմա պաշտոնական մակարդակով։ Ոստեղ ոչ թե այնա, որ ինքը ուզում է, որ հայ ազգը գնա ջարդվի, այլ ինքը գիտի, որ եթե քո ձեռը դնի մի հատ անենց մի հատ ռազմավարություն, որ այս հարցը փակելու է, դու այդ քո պուդել անասուն հալով, այդ քո ռամբուլ անասունների հավաքածուով գնալու ես այդ ինֆորմացիան դնես FBI-ի ու այն ՑՌՈՒշնիկների ու MI6-ի ձեռը։ Հիմա դուք դες եզի տեղ եք դնում, յանն պրադվինուտի չեք հասկանում։ Ես ձեր մեջի կոնսպիրոլոգն եմ, անասուններ։ Ես քանի տարի եմ գեոպոլիտիկայով զբաղվել, դու քանի տարի ես զբաղվել։ Քո նման դեբիլներին վիճիսլից անելը իմ պաշտոնն է եղել, հասկանում ես։ Դու ինչ եզություն ուզում ես տարածի։ Իմ ասածը ճիշտն է։ Որտե բանակցային process-ներում քո այս անասունիկը գնացել ասել է ես սկսում եմ 0 կետից։ Ինչ է ասել մեր սաղ դիվանագետներին։ Դուք սաղդ ոչ մի բան եք, ես սկսում եմ արտաքին քաղաքականություն 0-ից, ողջ արտաքին քաղաքականությունը, այս ոչ միայն բանակցային process-ը ժողովուրդ ջան, մեր ամբողջ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը
ինքը սկսում է 0-ից Դա նշանակում է ինչ ունեցել ենք մինչև հիմա ըստ մարդու, որը ոչ բանակում է եղել, ոչ դիվանագետ է եղել, ոչ բիզնեսմեն, ոչ մի բան է, ոչնչություն, ոնց իրականիկը ասում ոչնչություն, երկու ոչնչություն են, չէ՞։ Ես կարամ ասեմ երկու հատ ոչիլ։ Այդ երկու ոչնչություններով դուք որտեղից եք իրավասություն վերցնում, ինչի պետք է 0-ից սկսի արտաքին քաղաքականություն։ Այդ 0-ն ո՞րն է։ Էրդողանի կնգան գրած նամակը թե Մեհրիբանին դիմելը, թե ադրբեջանցի կնանիքին դիմելը։ Հիշում ես այն, որ բաց երկնագույն բլուսկով նստել էր կառավարականում խուճուճ։ Սև հակած զինվորների ապրիլյանի մայրերին բերել էր, ասում էր Սերժի պատճառով են իրանց տղեկը զոհվել, ու դու իրանց սպիտակ հագնել ես սովորացնելու, որտեվ այդ մուսուլմանական ադաթ է, հելնեք գնաք սահմանի վրա Սատկած թուրքերի մերերի քրերի հետ գուրգուրվեք, լացեք իրար պաչեք, հիշում ես խոճուճ։ Մլիցեքին ուղարկի դրոլիկները թող ջնջեն հանեն բան, որ յանը մտենց բան չի եղել ալամ աշխարհում, արա 21-րդ դարի ինֆորմացիոն դարում դուք ինչ տեղ ես դրե։ Ով ես դու արա։ Ռուսաստանին այսինքն դուրս է բերում բանակցային գործընթացից, այսինքն Հայաստանի արտաքաղաքական վեկտորը պետք է գնա մտնի ՆԱՏՕ-ի հետույքը։ Անենց որ Ռուսաստանը ոչ նավթ, ոչ գազ, ոչ մի բան տարածաշրջանով չանցկացնի, եւ որ անգլիացի տադին Այս տրուբեկը սարքում է, որ այսքան սանտիմետր է մնացել, որ պրծնի ու մեջ պրոդուկտը լսնի, այսպես կզծրած էժանով տանի, ու դրա համար կարա ադրբեջանցիներին բիրիկով սատկցնի, աղքատության մեջ պահի, որտեվ իշքան այդ աննասուն հայվանները աղքատն այնքան ավելի էժան են նավթ ու գազը, այնպես կոլոտ հովոջան, երբ որ դու այսօր ստատուս ես գրել ուրախացել ես, որ հեսա մի ամսից ընդ եսի ինչեր անելու քո արևին, այդ ոչ թե դեմոկրատիա է գալու, այդ գալու է անգլիացի նավթ առնի, ձրի կյանք, հասկանում ես, ոնց որ Իրաքում, այսինքն տշշնում է, սկզբում թուրքը մեզ է սպանում տազիկը Հետո ինքը տազիկին է կզծնում, ընդ է քաոս է ստեղծում, ոնց որ Բաղդադում, ու տենց առնում է էժանով։ Դու դեբիլ ես, դու չես հասկանում այս բաները։ Ես որպես մասնագետ այսքան տարի աշխատած քեզ բացատրում եմ։ Դու էլ եզի պես ակաժներդ կկախես ու հեզորեն ինձ կլսես, եղավ կոլոտ անասուն։ Ու ձեր նման պաշկիկով անասունները, որ Երևանի կաֆեներում գցած, լոքշի մեջ Սպասում եք դեմոկրատները գալու են իշխանության Ռուսաստան քանդեն, Ադրբեջան քանդեն ու դուք թուրքերի հետ ապրեք քիրվայություն անեք, դուք եզ չեք այդ դեբիլներ։ Իշքան մարդ պետք է կտծրած ճտծրած լինի այս աշխարհում այս դարում, որ տենց աննասուն բաներ մտածի։ Ու դրա համար իրանց պետք է եղել, որ Մինսկի խորհրդի ԵԱԿ երահամանախագահողների համակարգից Ամբողջ Արցախյան, ամբողջ բանակցային գործընթացը հանի Ռուսաստանը вообще չլինի, եւ պրինցիպ է։ Ու ես հատիկ ներկայացրել եմ Իրանի փորձագիտական հանրության գնահատականները, ամերիկյան հանրապետականների, դեմոկրատների, բրիտանական, թուրքական, սաղ ներկայացրել եմ, որ մեզ պատրաստվում են սադրել։ Դրանից հետո եղավ Տավուշյան դեպքերը, հետո ասացին, որ իրենք սադրանքը կշարունակեն հանուն նավթի եւ գազի։ Եվ այսօր մեր տղեկն են ընդ կանգնած 30 տարի դյաջերի ստեղծած բանակով ու չեն թողում այդ անասունները ի հեճուկս ձեզ։ Գան ու ձեզ կապցնեն ձեր տրուբիշկեկով այդ մեծ տրուբեկին։ Երբ որ դու Ռուսաստանին հանում ես բանակցությունից, երբ որ դու ուղարկում ես գաղտնի էմիսարներ, ովքեր Հեղափոխության նախարարությունից զգայուն ինֆորմացիա առել են ամերիկացի ու թուրքերի ձեռքերը հիմա վեր են ընկած Վաշինգտոնում իրանց ոնց է տնփեսա են ընդ ոբշեմ, էշեշ վեր ես ընկած։ Երբ որ դու իրանց ձեռն ես դնում այդ ինֆորմացիան ու դու ուղարկում ես իրան գաղտնի էմիսար թուրքերի հետ խոսալու, Ալիևի հետ խոսալու ու ասում ես քեզ հողն է կտամ, ջուրն է կտամ, ամեն ինչն է կտամ, սրանք վատն են, ինձ 2 տարի պիրիդիշկա տուր, սաղին նստսնեմ, սաղին ես անեմ, սաղին են անեմ, քեզ թվում է թուրքը որ խոստում տվեց անելու, այ ես։ Կարող է դու կնիկդ ասենք Բաշար Ալ-Ասադից ու ասում Ալ-Ասադից ավելի սիմպաթիչնի, ավելի ազնվական եք ու ավելի տենց հավատացյալ ու եսի մինչեք, սուննիտ պրիչոմ։ Հա? Ինպես մարդի քո նման աննասունների կողքը նստում են, ասում են եզին մի ավատա, գալիս է երկիրը տառնի, հասկանում ես, երբ որ քո պես աննասունը ինպես մարդուն չի լսում, այլնում այն ինչ որ եղել է Բաշար Ալ-Ասադի հետ, սկզբում սիրուն նկարվել են, առանց նամակ գրելու Էմինեն հել է, սենց իրա խոդով հել է եկե հասել է անդրե, okay?
Եկել են Դամասկոս թատրոն, մատրոն, համեր, գարաբական, թուրքական, միացյալ երաժշտության երեկոներ բանման, հետո այդ նույն Էմինեն խանեմը, Էմինեմը չէ, ջղայնիկ սմայլիկ դնող եզլակոտներ, կոլոտ հոբոն, այք է, մատը տես տկտկացնում կյանք, հա, մատես տկտկացնում, աննասուն, Սարասնյակ, զարասնյակ, աննասունների մեկը, մատեք տկտկացնում, գնացեք սահման, իշքան տղամարդ ստե ջղայնիկա, դրես սաղիտ նկարները դնելու եմ էջի սաղ տղամարդ կնոպկա տկտկացնող, ջղայնիկ տկտկացնողներին ու սմայլիկ տկտկացնողներին, գնացեք սահման, անցած շապատ ասում են հենց մարդը զովեք, որ դուք պաշկեքով, ես հենց ամեն օր կարամ 7 ժամ խոսամ ու ձեզ նսեմացնեմ, ստոր կենթանիներ, Ինչ ես արել դու, հա Նիկոլ, Ռուսաստանին դուրս ենք անում բանակցային գործընթացից, քանի անգամ եմ լայվ արել ասել свято место пусто не бывает, հա հայվան, Թուրքն է մտնում բանակցային գործընթաց, գաղտնի էմիսարներ ես ուղարկում, նամակներ ես գրում Էմինեին, հետո վար է, քո սաղ քաղաքական կարիերան քո կնգատ, Իշքան վատնա եղել ապրիլյանը, սխալ են կրվել, լապատկով այսօր մի հատ զոմբի կնիկ էիք ուղարկել, դաժե ազգանուն հայեր են գրել չգիտի, այդքան դեբիլ է, ասում է լապատկով, այդ ոնց է լապատկի կռիվը 4 օրից ավել չի տևել, մենակ ադրբեջանցին է եկել, թուրք չկա, վարձկան չկա, Իսրայելի դրոն չկա, այդ աստիճան ոնց որ հիմա չեմ փրթում մեր տղայի, այդ ոնց է, հա, չեք մտածում, Լապատկով ենք, աղբերիտ լապատկով կարաս 4 օրում կրվի հարց պագես, մերրեմ այդ լապատկի զորության է։ Ուզում եմ Նիկոլի առած մայկատ ռուսիկները բանակի համար, տենամ ինչ էքշն են, տղայքը տենց որ գալիս է դրոնը, մայկատ ռուսիկը հանում կծում են դրոնի վրա, տենց կրվում են, հա, թե բխկում են կլուբնիկի հոտ է գալի դրանից դրոնի ուշքը հետում ընգնում է, հոտու կանն ասում չէ կար այս զոմբիներ, սաղի բերանը պագել է, հոտև ծախում են, ինչ են երկու օր ընդ է խոսում Զորաբինը դրել է, որ զորա բլնի կավության նոխազը։ Այս սաղ իր արացնա, այս սաղ քո կերացնա։ Ռուսին հանում ես բանակցային գործընթացից, պուպուպուպը մտնում է Թուրքիան, ինչի է մտնում Թուրքիան, բա նատոյ է։ Կարբիս Փաշոյանի սևեր կա, լայք մայք է կանում, ես սաղ լայվերը սկսել եմ, որ տաննասունի ստատուսն եմ կարդացը։ Են որ գլերում ես պյուրկը պետ չի, հայկականությունը պետ չի, մենք կարանք մեր հարևանների հետ այսենց ապրենք թուրքերի տազիկների հետ, իրանց նավթային չգիտեմ այս անասունությունները։ Ես ես ասում եմ, դու քրդից ավելի վատ ադխատնոյ մատիրիալ եք անգլիացու համար։ Ես ճղվում եմ, որտև չեմ ուզում, ձեզնից դաշը ամենա դեբիլ կոլոդ հովոն, չեմ ուզում թուրքի բաժին դառնակ, հորս սարեմ, դաշը հետը թրքից եք ծնվել, չեմ ուզում։ Ես ուզում եմ իմ պետությունը, ունենա առնվազն ես իմ քանի միլիոնը սիրուն նարեկացին, ես անգիր ասող հայ ժողովուրդ եմ ուզում, ես էդ եմ ուզում, ու դրա համար էպվում եմ, ու դրա համար պետք է էպվի ամեն հայ։ Որտև 300 միլիոն չեմ, որ հենեմ լոքշոկ մեկ չինական գեղն գնեմ, ասեմ դլա 1-2 միլիոն մարդ կա, 1-2 միլիարդ, մեկը հեչի պես կլնի, դա կոմունիստական կուսակցություն է բանը, ապատի էպվե կարա, ես իշ մի լոքշ, ես իշ մի կաֆե է, ինչ ես բան, սրա ստատուսը կարդացել եք աղբեր, ոստիկանությունից զանգի կանչել են Էսյանեյան, էսի պատերազմի մեջ գտնվող, էսի ղեկավարի ձեն, խոսան լարա մեր բոլորի ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ ռազմական գործողությունները մեկնարկել են որպես շարունակություն թուրք-ադրբեջանական համատեղ զորավարժությունների Հիշում եք, որ մի հատ սիրուն երկար լայվ արեցի բացատրում էի, որ իրանք արտգործ նախարարություններով սերտաճում են, առևտրի նախարարություններով սերտաճում են, թուրքերն ու տազիկները, այդ գիտեք ինչի են սերտաճում, որտեղ դու ռուսին ասում ես դու սարիստուց, հլը Եվ Թուրքիայի ներգրավվածությունը եւ պատերազմի քաջալերանքը նաև հրապարակային է, ճիշտ է Թուրքիայի պաշտոնյաներ եղել են, որ սոցիալական ցանցերում գրառում են արել, հետո ինձ տեղեկացրել են, որ նույնիսկ հետո ջնջել են որոշ գրառումներ եւ այլն, բայց պարզ է ընդ որում ես սա համարում եմ, որ ոչ միայն այն ապացույցներով է հիմնավորվում, որոնք մենք մեր գործընկերներին փոխանցել ենք, այլև
հենց հրապարակային հայտարարություններով։ Թուրքը հակահայկական մաքսիմալիստ հրապարակային հայտարարություններով հանդես է գալիս այն օրվանից, երբ որ դու գնացիր Արցախի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի համատեղ նիստերի նստեցիք, այտենց են Արմեն Գրիգորյանչիկին հետդ վրեդ խփել տարել էիր, այդ էլ այն կադրերից մեկը, որ Ռուսաստան ասում է տշարաստուց այդ լակոտ անասուն ինչ ես անում, պահում ես, գնացիր ընդ կանգնեցիր ու ասացիր, որ կա Ղարաբաղի հայկական համայնք հասկացություն ու կա Ղարաբաղի ադրբեջանական համայնք հասկացություն, բաս այս օրվանից հետո Թուրքը ու ադրբեջանցին ընենց հրապարակային հայտարարություններ արել մեր հասցեին, որ սաղ 28 տարիների ընթացքում սովետի վաղտել չեմ խոսում, վաբշե թույլ չի տվել ինքն իրան, այդ քեզնից հետո է սկսել, այսինքն դու հիմա ասում ես այս երկու օրվա մեջ Թուրքիայի արած հայտարարությունների մասին, ես քեզ ասում եմ, իրանք 2 տարի է տենց խոսում են ու դու իրանց չես պատասխանում, դու հիմա էլ իրանց չես պատասխանում, դու կնոպ կես սխմել ես, դու հային ես ինչ որ բան բացատրում, ես 2 տարի է բացատրում եմ հային, որ երեխեք, այդ լավը որ դուք ուրախանում եք, որ այդ ձեր սրտի վարչապետի կնիկը այտենց ֆալշիվի վիդեոները ձեզ ցույց տալի, թե ինչքան վատն են նախկիները, չգիտեմ ինչերը, բայց вообще տենդե մի հատ Թուրքիայի պաշտպանության նախարար կա, ընդ կոնկրետ ասում է գալու եմ Հայաստանը գրավեմ, դրա համար ստեղծում եմ Արևմտյան Ադրբեջանի վտարանտի կառավարություն, մենք ու Ալիևենք միասին փող ենք դնում մտե, մենք նպատակ ենք հետապնդում Ռուսաստանի Դաշնությանը Թուրքիայի էներգետիկ շուկայից դուրս հանել, եթե Ռուսաստանը եւ Իրանը նախկինում եղել են առաջին 2 գազ մատակարարողները Թուրքիայում, իսկ Թուրքիան գազից թուլա չունի, այդ դեպքում այդ անասունություններից հետո իրանց մոտ ստացվում է Ռուսաստանին դուրս մղել շուկայից, հիմի դու կարաս լիքը զոմբի հավաքես, ասես որ դու ազնվագույն կենթանի էր 2 տարի դեբիլ էր չէր հասկանում, չգիտեր, բայց ռուսը գիտի դու ինչ ես արել, հասկանում ես։ Ու լուբոյ նորմալ միջազգային հանրություն են, որ հիմա սաղին հանե քսի ես տվե դրանց դեմ, սաղ շոկի են գալի, ասում են ես դեբիլ է սա, որտեվ Ռուսաստանը տենց ուժային էներգետիկ բալանսով մեզ պահում էր պատերազմից հեռու, այդ ինքն է մեզ պատերազմից հեռու պահել, իրանք ու Իրանը, ոչ թե դու։ Դու իրանց ապահոված անվտանգության կամուրջի վրա հել է ուխտի պարես բռնեմ, մինչև հիմա այսս տրճիկ ես տալիս։ Առանց շնորհակալություն հայտնելու, իրանց հասցեին մեղադրանքներ հնչեցնելով, առանց սխալներդ ընդունելու, ինքը պետք է իր սխալը ընդունի ժողովուրդ ջան, ու ընդունի բոլորի առջև, բոլոր արտախորհրդարանական ուժերի առջև, ինքը հրապարակային պետք է Սառասնյակին հանի ասի, որ այս երկրի դեմ սենց աշխատել է, ես դեբիլ եմ եղել չեմ իմացե, հիմի որ դեբիլ չեմ հասկանում եմ, էլ չեմ անի, որտև երբ որ Ռուսաստանը դուրս է գալիս էներգետիկ շուկայից Թուրքիայի, որպես առաջին, արտահանող, այսինքն Թուրքիայի համար ներկրում ենք առաջին Ռուսաստանից, Ադրբեջանը դառնում է թիվ 1, լիքը փող են գցվում ու սկսում է ստեղծել Վտարանդի Արևմտյան Ադրբեջանի կառավարություն, Երևանը մայրաքաղաքը, գալու ենք սաղ գրավենք։ Ձեր այս սաղ Սառասնյակը պուդելը ու իր մարդը Ռուսաստանին ասում են մի խառնվի, մենք գիտենք Թուրքիայի հետ ինչ ենք անում, ոչ մեկ չի պատասխանում իրանց, դուք ձեր նորություններում չեք կարդում դրա մասին, հիմա դուք սկսել եք կարդալ։ Հիմա դուք սկսել եք կարդալ հասկանալ Թուրքիան ինչով է զբաղված, ցեղասպանության բազը, ես որ խոսում եմ որ ցեղասպանություն է անելու, ձեր պուդելին վրա ռոլիկներ էր սարքում։ Ասում էր որ ես ռոբասերժական եմ։ Հիմի որ ասում եմ պուդելը ձեզ 2 տարի խաբել է, պուդելը ձեզ ստել է սարքում, ասում է որ ցանկացած մեկ որ ասում է դու պուդել ես, նշանակում է ինքը թուրքա-ադրբեջանական, չգիտեմ ինչ է։ Քո տիրոջ մայրիկ արայ աննասուն։ Հələ սրան նայ մի հատ, մարդ ես դարել արա։ Առանց ածը, առանց թիկնազոր, առանց կո մլից է, արի ատենք իչի մտի տունես մարդավարի խոսամ, լոբի կտապ կմակրես կուխնյայում։ Դու ով ես սրայ շուն, քանի հոգի այ մազգը որ դու կեզ ըտ այնց պահես։
Անացի մի վախեցած քնջներդ մտել է Երևանից ան այդ ինֆորմացիան այդքանի ճիշտ չի բան սենց բաներ անենք այտենց բաների մասին չխոսանք հիմա սենց օրերա ու դուք դեբիլ չեք արա ոնց թե տենց օրերին չխոսանք բա երբ պետք է խոսակ էս ինչա Եվ մինչև օրս էլ Թուրքիան շարունակում է մնալ ներգրաված ռազմական գործողություններում Երրորդը Թուրքիան Սիրիայում վարձել է վարձկանների եւ ահաբեկչական խմբավորումների ներկայացուցիչների եւ սեփական տրանսպորտով օթային տեղափոխել է հակամարտության գոտի Okay, հիշում եք, որ տարածում եք այս աղջիկը խիա Սիրիայից խոսում էսի գիժա, Սիրիան մեր հետ ինչ կապ ունի, չգիտեմ ինչ, հիշում ես? Այսինքն ես մասնագետ մարդ, ձրի ոչ թե Աջեմօղլուի պես, որ Աջեմօղլուի վրա էլ ես դու ստեր հանել, որ յանում քեզնից եկյա փողա ուզեմ, ոչ, ինքը ասել ես քեզ որ խորհուրդ տամ դու պետք է լսես։ Դու չես լսեն, մարդը տեսել է որ դեմը դեբիլ է նստած, էլի գնացել է։ Դու էլ շուխուր ես հանել իր մասին, որ յանում լիքը փող ա ուզում։ Ես առանց ոչ մի կոպեկ քեզ նստել ասել եմ, Սիրիայի հետ կատարվածը պլանավորվում է իմ երկրի համար։ Էս եղել է բաց, հասանելի ինֆորմացիա իր ասախ հետազոտական բազայով։ Ինչով է զբաղվելուց եղել այն պողակների հավաքածուն, որը պետք է իմ ասած ինֆորմացիայի պոչից բռնի, ընկնի թուրքերի հետևը։ Ընկնի այսպես ադրբեջանցիների հետևից հասկանա Սիրիայում ինչ է կատարվում, այդ սաղ պետական ռեսուրսը ուր է գնացել։ Ու հիմա ժամանակը չի, որ ասենք, ուրեմն այդ բոլոր հիմա ժամանակը չի ասողներիդ։ 90-ականներին չկար Facebook, չկար Պուդել, Այն որ միդիագրագետ, ես ինձ հասկանում եմ, ես ինչ չգիտեմ ինչ ես կոմ, հա։ Դու մեդիա դու պրինցիպի, դու կրուգլե անգրագետ ես։ Չկար այդ ամեն ինչը։ Կար ստապ հասարակություն, որը պայքարում է հանուն իր պետության։ Ինքը Արցախ է ուզում։ Ինքը հələ չգիտի, որ Լևոնը այն բանից է կերել։ Երբ որ Լևոնը այն բանից ուտում իրենք հələ այդքանը չեն իմանում։ Իրանք իմանում որ что-то не то։ Նարեկ Հարությունյան ջան, կարես ինձ հիմա մեսիջ չուղարկես, ցավը տանեմ։ Առաջին этаպը պատերազմի 90-ականներին գնում է շատ վատ ուղղությամբ։ Այդ ամեն ինչով հանդերձ անդիմադիր մամուլի միջոցների բերանը ոչ մեկ չի փակում։ Okay, Նարեկ, I'm doing live. Do not write. Okay. Okay. Narek is writing me, Narek ինձ գրում է, որ Հոսեյն Ֆաթեմի կա մի հատ, որը 2018-ին այցելել է Հայաստան եւ Արցախ, դա փոխանցում է Իրանի ռադիոկայանը, այս անասունից իբանը մեդիա միջոցներից մեկը, անասունը ապրում է Շիկագոյում, ու ինքը գտնվում է իրանական իշխանության կողմից հետապնդման մեջ պան-թուրքիստական գործունեություն իրականացնելու համար, իրան արգելված է Իրան մտնել, բայց ինքը 2018-ին եղել է Հայաստանում ու դաժե նկարվել է, ու նկարները հանել է, մերսի Նարեկ ջան, բայց հիմա ես լայվ եմ անում։ Չի եղել որևէ արգելափակում եւ մեդիա միջոցներով ընդդիմադիր գործիչներ, նույն ՀՀՇ-ից գործիչներ, այսինքն ոչ թե ԿՊ-ի պես եղել են անասուններ, Այն որ սենտիտով է տենց մեր մեսին պետք է տենց խոսում, հեսա ես կհելնեմ, հեսա մի հատ չգիտեմ ինչ է, տով ատենց բան չի եղել, Պուտինը չի ասել երաժերական տուր, Պուտինը չի ասում, կյանք, Վլադիմիր Սալովյովը ամեն ծրագրի մեջ առնվազն 5 անգամ ասում է ձեզնից քանի հոգի, ինչ արագության կարգով ինչ ձևով պետք է երաժերականները տակ գրադներդ քաշեք, երբ որ շատ տուպո եք, для особо տուպых, շաբաթը 2 անգամ Սիմեոն Բաղդասարովն է լայվ մտնում ասում, ու երբ որ դուք դա չլսեք, ես չեմ ուզում իմ երկիրը 1921 թիվը լինի, որտեվ ռուսը տենց կասի սիրուն, դուք ձեզ կդնեք 3 տարանոց են բանի տեղ, հետո ռուսը կկատրի ու կմտնի, որտեվ իր համար իր անվտանգությունն է պետք։ Ու ինքը вообще-то պետությունները տենց են, մարդը իր անվտանգության մասին է մտածում, այդ դիմացինը դեբիլ է, իրան դեբիլի պես է պահում։ Գալի որով անցնում է։ Հիմա այս սրա ժամանակը չի, նրա ժամանակը չի ասողներին, այդ մութ, ցուրտ, այդ սովահար, արտագաղթող, ես իմ ինչ Հայաստանում, մարդիկ գլուխ են բարձրացնում, Լևոնին բերում են, ասում են, «Էս ինչ ես անում, արա»։
Հələ մի հատ սենց, հələ մի հատ նենց, Լևոնը փոխում է պաշտպանության նախարար։ Լևոնը ոտը քաշում է այտենց ռազմական կարևոր հարցերից։ Էլի տենց փորձում է Այսյանեին, բայց ռազմական գործողությունների մեջ ոչ մի տենց բանից չհասկացող էշություն չի թողում ներս մտնի։ Ձյաձերը կռվում են, հաղթում են։ Այդ ձեր ժամանակը չի անասունությունը 21-րդ դարում չեք պատկերացնի ինչքան խնդալու է երևում այն երկրում, որին ամեն օր Թուրքիան սպառնում է։ Որ այսօր ռազմական նավատորմը հանը լցել է հունական ջրեր, ինքը բաներ է բերել գցել, իգիլականներ է գցել իմ երկրի ներս, ամեն օր կռիվներ են կազմակերպում։ Բայց հասարակությունը ձեր նման եզություններով չի զբաղված։ Ոչ մեկ չի ասում, որ պետք է ժողովրդավարությունը հանես գցես զիբիլի վեդրոն վառես։ Այդ տենց էշություն մենակ Հիտլերն է ասել, այդ կոչվում պոպուլիզմ։ Մուսոլինի։ Այդ նշանակում է դեբիլ եք, դա հաց հասարակություն է։ Մեկը ինձ տենց բան գրեց։ Մեկը ինձ գրեց, թե ինչի ժամանակն է կամ չէ։ Այս ինչ որ խոսում եմ, մի տարի առաջ էր դրա ժամանակը առնվազն։ Ուրեմն դիտավորություն կա, երբ որ այս ամեն ինչը կատարվում է։ Անես չի որ միամիտ նստած են եղել մեկը, ըհը թուրքը եկավ, այդպես չի։ Թուրքը սիրուն կոտոշնի այսենց, այսենց, հայտարարել է, այս ինչ օրը գալու եմ։ Ես ամտել լավ ասել եմ։ Դուք եք խնդացել եք, ասել եք այս աղջիկը խիա Սիրիայից ու թուրքերից խոսում, ես իմ կյանք։ Բթամատերը դնում եք բերանները տանջատվում եք կայֆի դոզայի տակ, զոմբլո բաներ եք լսում, մեկի թուրքը գալիս է, չեք ջոգում խենձես հիպնոսի տակ դնում, կամ հիմա ինչ է այս հիպնոսը, ռազմահայրենասիրական բանադառը հիմա խուճուճը, կարմիր բաներ են սարքում, հենց էդի դնեք ձեր պրոֆիլի, վսյո, տղեք առաջնագծում կռվելուց, դրոն խփելուց, սամալոտ խփելուց, պետք է նայեք ձեզից քանի հոգի պրոֆիլի նկարը փոխել դրել, չգիտեմ, հաղթելու ենք։ Խուճուճը գրեղուսև ցավ է պատերազմում, ոչ մի բան է։ Իրա ու իրա ամուսնու այսօրվա գործը օրենքով, առաջին օգնության ամեն ինչը, արագագույն տեմպերով ճակատին ապահովելն է։ Այսինքն տնտեսական աճ պետք է լինի երկրի ներսում, ներդրումներ պետք է գան, ձյաձերը գենշտաբի, պետք է կռվեն պատերազմը։ Բայց հարցը այն է, որ ձեր պուդելը քաղաքական որոշումներ է կայացնում, դες պատերազմի վեկտորը ուր պետք է տանի։ Ու ինքը շատ գեղցի շուստրիություն բաներ է անում։ Իրան թվում է, հեսա դեմոկրատները գալու են իշխանության, ինքը դառնա եսի մի ինչ։ Կարող է Ռուսաստանը փլվի, կարող է Ադրբեջանը փլվի, բայց կարողաներով պատերազմ չես հաղթում։ Ինքը չի լսում գեներալիտետին, ինքը գեներալների գործից հանել է տալի։ Ինքը խառնվում է մարտավարության պրոցեսներում։ Ինքը ասում է ով ուր գնա երբ, ինքը չի ընդունում։ Հիմա էլ ընկած ինտերնետում ինֆորմացիաներն է բանանում սենց, ու ձերի հետը PR-ի մաշն են, իր աշոցիկը գնաց առաջնագից, իր աշոցիկը չգիտեմ ինչ եղավ, ես իմ ինչ եղավ։ Ինչ քո աշոցիկ արա։ Ես ընդ ձյաձեր գիտեմ, որ քեզ 2 տարի առաջ ասել են ծտո։ Այս բանակցային պրոցեսից, երբ որ քո մարդը մտնում է լիֆտ ու գցում է Վիեննայի, Պետերբուրգի պայմանավորվածությունները, դու մեզ զրկում ես, այս սաղ առաջնագծով մանիտորինգի սարքավորումներ, պատվիրակություններ, բաներ դնելու իրավունքից, ինչ եղել է մեր դիվանագիտական մեծ օգուտը ապրիլյանից հետո, բայց քո մարդն է չէ գցի, քո խորհրդով է չէ գցի, քեզ ով է խորհրդով, ամերիկացի կյանք, նշանակում է դու իմ երկրի դեմ ես աշխատում, դժվար է։ Հել ռադդ քաշի գնա, չես կարում սխալ ժողովուրդը քո տիրումները կարող է սաղիստունը մլիցա ուղարկես։ Ու դրանից ինչն է փոխվելու։ Դեբիլնս Հոլիվուդը սրա ուղեղը լրիվ։ Բա այտենց չի լինում։ Այն ժամանակ պայմանավորվածությունները գցեցիր։ Այսօր ես տենեմ արտգործ նախարարը երեք նստել է, ասում է մանիտորինգի ու չգիտեմ ինչերը, բա 2 տարի ինչ է իրանում։ Բայց դմդմբու գորած փողոց որ փագել էիք, չեք հասկանում ինչա մորթվում ստե, չեք հասկանում, չէ։ Կամ են անասուն լակոտը, որ նստած ասում է Ստեփանակերտի օդը, ապրիլյանի ժամանակ պաշտպանված չի եղել, հիմի ո՞նց է Ստեփանակերտի օդը։ Լակոտներ արա։ Չի կարելի քաղաքական որոշումները չհամակարգել ռազմական գործիչների հետ, ինչա թե քեզ թվում է ռազմական գործիչը կարող ասես քեզ մի 2 բառը լավ էլ ասի, ու լավ կանիկ ասի։ Գեներալ ձյաձյա 2 պատերազմ հաղթած, քեզ ասում է վերենգի տեղը պետք է վերենգնես տեղը։ What is the problem? Ամերիկայի դեսպանը ասել այս ձյաձերին հեռացրու,
Ասել է լայվ կմտնես կնայես վիտոին ոնց են ասֆալտին փռում, Լևոն Մնացականյանին կհանես Ղարաբաղից կբերես միացնես գրասենյակային գործ կտաս պնայում Երևանում, դու չես արել պուդել։ Մարդու կնիկ ապրիլյանի ժամանակ կոնկրետ դրած, ապրիլյանի օրերին, այդ ձեր սաղ սորոսական թայֆով, կոնկրետ դրած բանակին պատվազրկում եք, ուտես դրանից հետո 2 տարի, մեկը ձեզ չբռնեց, մեկը ձեզ բան չարեց, ես այսօր կարդում եմ ժուրնալիստների միության ղեկավարի հայտարարությունը, Շատ հարգելի Սաթիկ Սեյրանյանը, ռազմական դրության այս պայմաններում հայաստանյան ԶԼՄ-ները ոչ միայն պահպանում են դրանով պայմանավորված սահմանափակումները, այլև համագործակցում են պատկան մարմինների հետ, գիտակցելով երկրում ստեղծված իրավիճակի կարևորությունը, իրենց աշխատանքի պատասխանատվությունը եւ անվտանգության հետ կապված հարցերի բոլոր նրբությունները։ Իշխանությունների կողմից այս փոփոխությունների համար պատճառ հանդիսացող մեկնաբանությունները հիմնավոր չեն եւ կամայական են։ Հայաստանի ժուրնալիստների միությունը եւ լրատվամիջոցները խստորեն դատապարտում են իշխանությունների այս որոշումները, արձանագրելով, որ այս փոփոխությունները լուրջ սպառնալիք են խոսքի ազատության, կարծիքի արտահայտման, տեղեկատվության հասանելիության եւ հանրային շահի համար։ Հանրային շահը մենք ուզում ենք հաղթենք կյանք։ Հիմա դու կոպուդել հալով մեր սաղից ավելի շատ։ Ասենք ես որ 2 տարի ասել եմ այս սաղը լնելու, ու սենց ալնելու, ու քո մարդը այսօր նստած թուրքերը եկել են։ Սիրիայից վարձկաններ բերել։ Այսպես կառավարության նիստ անում, այսպես դեբիլ, խոսքի դուք ինձ շատ եք ուզում որ մենք հաղթենք։ Կամ որ դուք այտենց ռոմանտիկ այտենց գրում եք, մենք գնացինք, կանգնեցինք գրավյալ տարածքներում, կանգնեցինք, նայեցինք իրար աշկերի ու ասինք այս հողը մերը չի։ Դե քոնը չի ռադդ քաշի գնեք ու տիրում մայրիկը։ Ժուրնալիստների միությունը ասում է, որ դու խախտում ես իմ երկրի օրենսդրությունը, դու թաղում ես իմ ժողովրդավարությունը, դու դրա իրավունքը չունես։ Ես 90-ականներն էլ ապրիլյանն էլ հաղթել եմ կատարել ժողովրդավարության պայմաններում, երբ որ քո մարդը կարողել է փողով հոդված գրել բանակի դեմ։ Ով խոսա, չաբը կարողը մչալ արա։ Твои бы не то что молчала, это саг это саг դիմակներու լեյկոպլաստները մարդկանց բերաների կպցնել է, այդպես քաշի գնա բերենգի, քո աշոտիկին էլ հետը տար։ Գրառում չանեն իր աշոտիկի, արա խես դուք ընդ ռեկլամանում, խես PR-ով զբաղված։ Անենց մարդը զովել անցած շաբաթ ամեն անգամ ասելու եմ ես քեզ։ Ինչ աշոտիկ արա։ Այդ մարդիկ հիմա այդ սաղ առաջնագիծը պետք է ժեշտից սարքելուց են, չինական պատ պետք դնեին, որ թուրք պարսիկ բան անդե ներքևները սխառնվեն իրար, մենք խաբար չլնենք, նստեք մեր համար պամիդոր վարունգով սալատ ուտենք, մեր բոստաններում աճացրած։ Ով ես դու արա։ Հələ գրադներդ քաշեք գնացեք, ու вообще գեշտաբում տղամարդ չի մնաց, չեմ հասկանում։ Երևում է, ստեղից երևում է, որտեվ ստեղ այտենց վիճակ է, ես երկրում այն Կիպրոսում նույն վիճակն է, Լիբանանը նույն վիճակն է, դուք տենում եք այտենց անասունություններ։ Թուրքի պես են իրանց պահում։ Իրավունք չունի խառնվի ինքը, մարդն է իրավունք չունի խառնվի։ Ու դուք եք մեղավոր, որ այս վիճակն է, ու դուք գերազանց գիտեք ինչ վիճակի մասին եմ խոսում։ Պարքևա վճարեն տվե, հանեք շպրտեք վրեկները դրա տիրոջ մայրիկը փողի մեռած։ Դրոնով հարվածում էին, բոլոր տղաները սկսեցին դիրքերը թողնել նահանջել, աշոտիկը մնաց դրոն խփեց, աղբեր ջան 100-ը խփի, բայց էդ իշ մի, արա սուտ գրելուց է գոնե գրեն իմացեք։ Սիկան իմ բանակը փախնում է, մնում է այն տղեն, որ ասենք պատերազմից մի շաբաթ առաջ դոզի տակ այսպես ճտում են ինչ-որ աղանդավորական փարթիում, չի կարելի խոսալ սրա մասին, խուճուճ։ Այսինքն դու են որ ստերը էր գրում Քոչարյանի երեխեքի, Սերժ Սարգսյանի երեխեքի մասին, այդ սաղ օքեյ է, մենք քոնը փաստագրված տենում է ալամ աշխարհը, մենք դրա մասին չպետք է խոսանք։ Դու մարդ պետք է ուղարկես։ Հեսա կարծեմ ոնց է մարդ ուղարկում, հատկապես Սփյուռքին մեջ, երբ որ կբնակեիք եւ լուրջ ունեք ասախտոդությունները Երևանի մեջ, իմ մեջիս վրան որևէ մորալիստական բաներ մտիկ չունեմ։ Այն ադեմ դուխով աբուշությունները գլխարկներով վրա գլուխներոդ քաշածեիք։ Հիմա եղել, օխ, մեր զինվորները սահմանին եւ մենք ասանք չպետք է խոսենք, անանք չպետք է խոսենք։ Ավիապրոյի նյութեր մի ուղարկեք fake-ա, Jesus, մեռանք ասելով։ Okay, այսօր կարդում եմ այսպես մի ստատուս,
Վազգեն Սաղաթելյանը հրաշալի sense լավ հավեսով Երևանցի տղա, լավ հավեսով Երևանցի տղու աղբեր, որը կռվել է Արցախյանում ու ազգային ժողովի падգամավոր էր, այն ժամանակ, երբ որ Նիկոլոս Սամնադրական կարգի խախտում իշխանազավթում կատարեց մտավ ազգային ժողովում եզություններ անելու, Արման Սաղաթելյանը բացեց Նիկոլի գրած թերթում ու ասաց, որ ընդ ցույց է տալի, որ Նիկոլն ասում է, որ տարածքները ուզում է հետա թուրքերին, ինքը համաձայն է դրան, տազիկներին, թուրք տազիկ, ոբշեմ տարբերություն չկա։ Ի Վազգեն Սաղաթելյանը որ լավ մարդ է, այսօր գրում է, դուք չեք հավատա, բայց հենց նոր կրկին զանգ ստացա, աջե, սպասի, այն մի ստատուսը մի հատ կարդամ, հետո նոր։ Ժողովուրդ ջան, քանի որ զանգերում նամակները շատ են, եկեք այստեղ պատմեմ այսօրվա արկածների մասին։ Առավոտը մամա զանգեց, ասեց, որ երկու ոստիկան են եկել մեր տուն ու ինձ են հարցնում։ Իչա, ոստիկանները տեղեկացրեցին, որ եկել են իմ Facebook-յան ինչ-որ գրառման համար, բայց իրանք էլ հստակ չգիտեն, թե կոնկրետ որ մեկի։ Խնդրեցին իրանց հետ գնալ ոստիկանության բաժին, համաձայնեցի։ Հասանք տեղ, պարզվեց ինձ հրավիրել են Աշոտիկի մասին գրառմանս պատճառով։ Ոստիկանները շատ շնորհքով հարցրեցին ինձանից գրառմանս պատճառը։ Ներկայացրեցի, որ անթույլատրելի եմ համարում մի շարք պաշտոնյաների կողմից կազմակերպված այդ ֆլեշմոբը, որի նպատակն է ստեղծել իբր նահանջող հայ զինվորների ֆոնին դուխով Աշոտիկի կերպար, որ հրաժարվում են նահանջել։ Նշեցի, որ համարում եմ դա խայտարակ ամբարով վարքագիծ, համաձայն եմ, հատկապես մեր այսօրվա ապրումների համատեքստում, երիցս համաձայն եմ։ Ինձ վերագրեցին իրավախախտում, որը նախատեսված է պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների եւ պաշտոնատար անձանց ռազմական դրության իրավական ռեժիմի ապահովմանը եւ պետական անվտանգության ապահովմանը առնչվող գործողությունների քննադատմանը, հերկմանը, դրանց արդյունավետությունը կասկածի տակ դնելուն։ Էսա խոճուճն է։ Այս անասունությունը նկարագրում է խոճուճի բովանդակությունը։ Տուգանեցին մինիմալ 300,000 դրամ։ Պետք չէ լինել իրավաբան, որպեսի պարզ լինի, որ նշածս իրավախախտումն ու Աշոտիկը նույնքան հերոյն իրարից, որքան Ալիևը կիրթմարտ լինելուց։ Ինձ օգնության հասած մեր ընկեր փաստաբան իր վրա վերցրեց այս ծանր հանցանքի որոշումը բողոքարկելու սուրբ առաքելություն են, դե ինչ ասեմ, թող լավ լինեն օրս արև, բայց ամեր զգուշ։ Հիմի էսի են խուճուճ կերպարն, որ ասում ամենք ուզում ենք լինել ստեղծել մի աստականության մտնոլորտ ու չպարակտել մեր ազգը ու դիմենք հիմա բուլուս պատիազմի միջինք, ասեք ես ինք անմեղ կենթանի եմ, աննայ կատուները վկա, արա դու ով ես արա, հորս արը ոնց որ գեղ մի հատ հարս է կածլնի կողքի գեղից ու սաղետները խառնում է իրար, արա դու ով ես ես մարդու վրա մենտ ուղարկես, Պատերազմի ժամանակ թավշյա պաշտոնատար եզերը նստած Facebook են կարդում, ով ինչա գրել։ Աշոտիկի քթից ընկավ խլինքի շարիկ, sorry, աստված ջան, բայց պետք է ասեմ։ Աշոտիկը օդ բաց թողեց, կոկայինը օփյումա խառն ինչ-որ մի տար, and Աշոտիկ քիթ մռուտը ճաշոտիկ։ Ժողովրդավարությունը, որը ծնվել է այս երկրում, ասում է, որ ես քոնեմանի կարամ անես մի հատ սատիրայի ենթարկեմ, ախպեր ջան։ Սատիրան գիտես ինչ բան է, հին հունարեն բառը սովորի, գյարս չեմ տանում։ Էսով ես կծածեց, էսով է, ով է սրան ծառը կծե։ Անցնում է ժամանակ, Վազգեն Սաղաթելյան էլ է գրում, դուք չեք հավատա, բայց հենց նոր կրկին զանգ ստացա ոստիկանություն։ Ոստիկաններ ջան, բան ու գործ չունեք։ Այսինքն հիմա դիմակներով տուգանք հավաքել չի լինում, եղեղ Ճարարատ Միրզոյանի կնիկը ընկել ասում է այդ պլաստմասովի, պլաստիկովի տենց տոպրակների վրա փող ավելացնենք, որ պարքեվա վճարը չթարգվի, որտեվ բանը ինչ է, ինչ է դրա անունը։ Ոբշեմ հաշիշի գով կանող մարդու կնիկը ինքը պետք է Հերմես առնի։ Հիմա ես եմ որոշել, մեկը ստատուս գրեց, իրանք դու պետք է փող տաս, ինքը գնա Հերմես առնի։ Անգրի կաֆեները Կոլոթովոյին փող տա, դե Կոլոթովոյի մերը մեղքա թոշակարու կնիկա փող չունի Էսյանն է, որ ինքը նստի ինչ-որ եզություն գրի։ Հետո այդ եզությունը ռուսական մամլոկարկառուն դեմքերը նկար են դրեն, ասեն տեսել եք ես եզեր ինչ են գրում Հայաստան, էդ ենք սրանց փրկենք։ Հետո ասում են արժի։ Էս իշխան, էսով է, Կոլոթովոն ծոպիկ, էսով է։ Պարոն ոստիկան ինձ տեղեկացրեց, որ գրառումը շարունակում է դուր չգալ որոշ անձանց։ Կրկին կա հանձնարարական զբաղվելու այս հարցով։ Ընկերական խնդրեց ավելորդ խնդիրներից խուսափելու համար հեռացնել գրառումս։ Մլիցեքը նստած ստատուս են կարդում, հորս արև։
Ես պատասխանեցի, որ դա բացառված բան է, ինչին ստացա պատասխան, որ դա կբերի էլ ավելի մեծ վարչական տուգանքի։ Չգիտեմ, թե ինչպես կարելի է մարդու նույն բանի համար երկու անգամ տուգանել։ Ինքն է չգիտի, Վազգեն ջան, ինքը դեբիլ է։ Double jeopardy է կոչվում իրավագիտության մեջ, ոնց ասեմ, ամենահին սկզբունքներից մեկն է, բայց քանի որ ինքը ոչ մի բան չգիտի, նաև զարմանալի մեծ ախորժակ ունեն հրաման իջեցնողները։ Դե 300,000 դրամը իրենց կես պարգևավճարն է ընդամենը, քիչ է էլի։ Մի այդքան էլ պետքա երևի կամ ինչու ոչ ավելի շատ հիշեցնեմ, որ այսօր հրավիրվել է ոստիկանություն իբր նահանջող զինվորների ֆոնին Աշոտիկին հերոսացնելու խայտարակ հրապարակումների մասին կարծիքս հայտնելու պատճառով եւ տուգանվել 300,000 դրամ։ Ինչով են էլի զբաղված մարդիկ պատերազմի ժամանակ։ Այս այն կնիկն է ստատուսներ կարդում, որ այսօր առավոտը գրել է յանում հայ մայրերը կգնան այդ դժողքի միջով, բայց իրենց որդիներին նահանջի հրաման չեն տա։ Արա դու ես այ աննասուն։ Հայ մայրերը որ հետ են բերում բարձունքները, դեբիլ, դու ուր ես, դու իրանց դեմ ես գրում։ Իմ կյանքում մարդիկ կան, իրանց սաղ կյանքը նվիրել են Արցախի պաշտպանության հիմնարար, այսպես է։ Անենց որ թուրքը չանցնի, չմտնի ոչ մի գրողոսև ջանդամ, Արցախում ոչ մի բան։ Դու այդ մարդկանց դիրքերը թուլացրած եզի հայվանն ես, դու ով ես սրա։ Ուղղի պետք է հայ մայրերը դժողքի մեջով անցնեն։ Դու ով ես։ Դժողքի մեջ փայես մտեկյանք, Մակդոնալդսից բացելու ունդ է։ Եկել ես այտենց բան, այս ստատուսները, որ սրանք հիմա գրում են, այս ռազմահայրենասիրական բան, սենց Հռոմի պապից ավելի կաթոլիկ վիճակների, մենք 2 տարի է մեռանք, էլի, ես սենց անլռելի զանգակատուն եմ կոնկրետ դառել, ոչ մի բանով չեմ զբաղվում։ Որտեւ ես տեսել եմ, ես գիտեմ ոնց է թուրքը գալի։ Այդ իմ մասնագիտությունն է։ Իմանամ ոնց է թշնամին գալիս, գեոպոլիտիկայի ամբողջ իմաստը այդ է։ Ունենց անես, որ չգա։ Դրանով դու ապահովում ես քո բանակի սիրուն ընտիր գեներալից այդ տղեկի Եսյանեյան, իրենք ավելի ամրանան, ավելի լավ լնեն։ Այս վիճակին չհասնի։ Այս կնիկը այսքան տարի սաղ քանդելա, կնիկու մարդու կնիկ, ջղայնիկներ, դրեք ձեր տիրոջ մայրիկը, խուճուճի ոչիվներ, դրեք ձեր ջղայնիկները։ Ինչքան տղամարդ մեջներդ կան, նկարներդ այսպես գցելու եմ սաղ իմանան, դասալիկ հայվաններ։ Երկիրս ներսից թուլացրած մեկը, հիմա եկել ասում ենք շատ ավելի հայրենասեր է։ Հա ինչի՞ թող հայ մայրերը դժողքի մեջով անցնեն։ Կյանք դժողք մի անցի։ Գնա շեխիդ կեքի հետ նկարվի, շեխիդների մերերը, քրերը բան, նկարվի, գնա նկարվի։ Փամփուշտի զարդերը դանի վզիցը իրանց վզին կախի։ Ինչ մի։ Հետո շարունակվում է սենց, երրորդ ստատուսը։ Դուք էլի չեք հավատա, բայց երրորդ զանգը ստացա ոստիկանությունից։ Այս անգամ կրկին հրավիրում են ոստիկանության բաժանմունք։ Տեղեկացրեցի, որ այլ պլաններ ունեմ։ Հիմա չգիտեմ, տենան, գուցե իրենք գան։ Ճիշտը տնից դուրս չեմ եկել առանց իրանց զգուշացնելու, հուսամ դրա համար մի 400,000 չեն տուգանի։ Սրանով եք զբաղված։ Դուք Facebook եք կարդում։ Հիմա դուք Facebook կարդացիք, ես սաղ ջնջեցիք, ես կոմ, թուրքն էլ հետ չի գնում, ձեր մարդուն էլ ասում են, ինչքան սառասնյակ կահանեք, որովհետև սա մեր ազգային անվտանգության խնդիրը։ Ինչ եք ուզում։ Ոստիկաններին հանեցիք, էլ մարդ չմնաց, ոչ մի բան չմնաց, տղամարդ սմայլիկ ջղայնիկ, մի հատ բռնեք, բացեք ջղայնիկների, ինձ օգնեք։ Ով որ ջղայնիկները դրել, հետո լայվս որ պրծնեմ, բացեք ինչքան տղամարդ կա, վերցրեք ու ուտապից արեք սաղին։ Այն օրը մեկը կա լոսից, մի հատ գեղցի ռոժ։ Իրա cover photo-ն, բանա, տորտ է մի հատ, իրա ծննդի տորտն է, թե տոլի չէ, մի հատ մասոնական լոժայի բանա, ծննդյան տորտ է։ Վրան մասոնական նշանը լոժայի անունը, մի հատ գեղամեջ տեղ է լոս, բայց ինքը տենց էլի բան պրադվինուտի է իրան դրել, ոնց ու եզա մի հատ։ Վրանի то есть այդ լոժայի տարիքներ, թե իր տարիքներ չգիտեմ։ Գրածա իր պրոֆիլի վրա գրել է, որ ինքը Harvard-ը ավարտել, գործի տեղն է գրել է The White House, սպիտակ տուն։ Հելենք տներով երեխեք ջան, լոսից այսինքն եզի պես առողջ տղեկ, որ իմ էջում գալիս մայլիկ եմ դնում, իրանք սպիտակ տանն են աշխատում, Harvard-ն ավարտել ու մասոնական լոժայի են պատկանում։ Ես ուզում եմ իրանք գան խուճուճին ու կոկոլին խորհրդատվություն կատարեն, որ այս պատերազմից դուրս գանք։ Միասնականության կոչ անելուց խուճուճիկ, դու պետք է ներողություն խնդրես քո բոլոր կատարած կեղտերի համար, ու դու պետք է
Հեսա, ստեղ ընդդիմությունը աջակցում է իշխանությանը Հայաստանի արտախորհրդարանական ուժերը վարչապետ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ հայտարարել են, որ անվերապահորեն աջակցում են իշխանության քայլերին Հայաստանի եւ Արցախի սահմանները արտաքին ագրեսիայից պաշտպանելու հարցում։ Կուսակցությունները կարևորել են շուտապույտ հրադադարի հաստատում, ռազմական գործողությունների դադարեցում։ Այս ամենը պետք է կատարվի անպայման Ռուսաստանի Դաշնության հետ նորմալ համագործակցելով, չէ՞։ Ոնց ենք համագործակցում հիմա այս պայմաններում։ Facebook-ի ստատուս բռնելով, ինչքան սառասնյակա, կստացի իրանք ինչքանը Ռուսաստանի հետույքը մտնեն, Ռուսաստանը ոչ միայն իրանց չի հավատում։ Ինքը զարմանում է ձեր ապուշության վրա, դուք ոնց եք սա ձգձգում ու շարունակում, երբ որ անընդհատ այնտեղ շարունակվում է։ Թութակների վաճառքը ջղայնի կա դնում, ինչ լավ է թութակների վաճառք։ Ես ձեզ շատ եմ խնդրում իմ լայվերի տակ ջղայնիկ դնողներին, այդ կնանիքին ոբշեմ հանում ռադ եմ անում, anyways, բայց տղամարդկանց ֆիքսեք։ Հələ տենամ քանի հոգի եք լնելու այս անգամ, պատվերով համերգ։ Երբ որ իշխանությունը ասում է, որ պատերազմով մենք միաբանվում ենք, այդ նշանակում է, որ դու քաղաքական հետապնդում ընդդիմախոսների դեմ, причем Վազգենը Սաղաթելյանը ընտիր մարդ է, ընտիր է։ Ասենք իրան ասես արի օգնի, կհելի չգիտեմ ինչ կանի, էլի, սաղ քաղաքը շուր կտա, քեզ կօգնի։ Ուզում է թավի շլնես, ինչ ուզում է ինչ գրողս է գյորվամ, ինչ ուզում է սլնես։ Այսինքն խուճուճը ինքը ամեն ինչ անում է, որպեսզի օգտագործի այս մորատորիում կոչվածը միակողմանիորեն։ Այսինքն իրանք ինչ ուզեն, ում վրա ուզեն, իսկ կեղտ ուզեն, ասեն, էսի թուրքա, էսի էսա, էնի դավաճանա, էսի եսի մինչա, էսի եսի մինչա, իրանք իրանց մասին գրեն, իրանք ռուսների մեռած են, որ ռուսը կյանքում չի հավատում, որտեվ ռուսը անվտանգության տվյալներ ունի, որը ես ամեն իրիկում բացում ռուսական հեռուստատեսությունից ինձ ասում են դուք ինչ եք արել։ Ու ձեր թափը հետաքրքիր է, ինչքան է պատում, իմ մասին էշություններ գրեք կամ Վազգենի հետևից մլիցա ուղարկեք, թե ասենք Վլադիմիր Սալավյովի դեմ մի բան արեք, երեք էլ մի հատ թերթի խմբագիր, որն էս նորմալ թերթի խմբագիր է։ Անենց բան է գրել Տիկին ջան, ես երեք սենց ոնց ասեմ, երեք դրանից բան եմ եղել ես։ Գրել ասում է ռուսական 60 մինուտ ծրագրով Վալերի Տրիտիկովն է հանդես գալիս, հա, MGU-ի Մոսկվայի պետական համալսարանի ով է ինքը, մի հատ գրեկ պաշտոնը, ժուրնալիստիկայի ֆակուլտետի ղեկավարն է, ռեկտորը, թե ինչա, չէ։ Ասում է ինքը ընդեղ ասում է ալտերնատիվներից մեկը, ես հետո նայեցի ինքը ոնց է ասել, Հայաստանում ոնց կարա զարգանա իրավիճակը։ Ասել է, որ կարող է վայնիները Նիկոլին ասել հեռադդ քաշի։ Ու այս կինը գրում ասում է, չեմ հասկանում, ինքը տեղյակ չի Հայաստանի Հանրապետությունում, սենց օրենսդրություն է հիմա սենց ընդունվել ռազմական դրության պայմաններում, ինքը համաձայնացրել է ԱՀՀ-ի հետ։ Արա դուք ժողովուրդ ջան, կարաք չզոմբիանաք, please։ Երկու ծայրահեղություն է հայկական Facebook որ բացում ես, մի մասը ողբի մեջ է, այդ հասկանալի է բնականաբար։ Մի մասը հաղթելու ենք, abstract։ Մենք պետություն ենք, մենք պատասխանատու ենք այս ամեն ինչի համար։ Այն ինչ որ ասում է Տրիտյակովը, ենթադրված է գործող օրենսդրությամբ Հայաստանի Հանրապետությունում։ Նա նշանակում է Հայաստանի Հանրապետությունում հիմա գերագույն գլխավոր հրամանատարը զինված ուժերի գենշտաբն է։ Դա նշանակում է այդ վայեննի, իլի վայիկի, այդ Տրիտյակովը որ ասում է, որոնք իրենք կարող են որոշել, թե երկրում ով ինչ պետք է ասի ու ոնց իրան պետք է պահի, որ երկիրը չքանդվի ու մենք հաղթենք, որը մեր բոլորի ուզածն է։ Ու ես ձեզից ավելի շատ եմ ուզել 2 տարի է։ Ոչ մեկը իմ հետ ոչ չգցեք։ Այդ սաղ վախկոտներից հետ։ Այդ հենց մի հատ թողենք, թող մի քիչ էլ աշխատեն։ Թողենք, թող այս հանրային խորհրդում հիշում եք։ Հիմի ձեր դուրա գալի հանրային խորհրդի հետ անասունի գրածները ձեզ դուրա գալի։ Այդ մարդը ինչ որ ասել է, օրենքից է բխում Հայաստանի Հանրապետության, այսինքն ինքը ձեզնից ավելի տեղեկացված է։ Այդ դուք եք, ես զարմանում եմ, հայը չի հասկանում, որ իր ղեկավարը իրան հիմա գցում է կոնկրետ։ Ռուսը չի վստահում ձեր պուդելին, պուդելի աղբորը, պուդելի մարդու աղբոր տղուն, պուդելու մարդու աղբոր տղու ընկերներին, իրանք սաղ գիտեն, իրանք ումից ինչ են առնում, ոնց են սպառնում, ինչքան փողա պուդելը հավաք է, որտեղ պահում, ինչի է պահում, ում հետ է տալի առնում, ամերիկյան դեսպանատնից քանի հոգու հետ է մտնում, քանի հոգու հետ է դուս գալի, ուր է մտնում, ուր է դուս, սաղ գիտեն ռուսները։ Ռուսը պետք է այնց օգնի,
որ պուդելը ռուսի մեջքի հետևից դանակ չխփի, ու քանի որ պուդելը պրոֆեսիոնալ մեջքի հետևից դանակ խփող է, իրանք կօգնեն սահմանափակված ձևով, այնքանով ինչքանով իրանց ազգային անվտանգությանն վնաս չի գա։ Թե դուք չգիտեք սա, դուք սսկվեք նստեք դիմացը մութ ու ցուրտ այն 90-ականների։ Ու կարևոր չի լայվ կանեմ, կգրեմ դրա մասին, կգրեմ Թուրքիայի զենքերի պոտենցիալը, Թուրքիա-Ռուսաստան հարաբերությունները ԵԱԿ Մինսկի խմբի խորհրդի երանախագահաների բաների շրջանակներում Թուրքիան ոտատեղ կունենա, չի ունենա, Հունաստանի հետ ինչ կլինի, արևելյան միջերկրականը ինչ կլինի, Այա Սոֆիան, չգիտեմ այնտեղ արաբական աշխարհի երկրները Թուրքիային ինչպես կիզոլացնեն, ինչ ձևով պետքա խոսենք ռուսական SSS, հա? Չէ, դուք հենց մինչև հիմա բան եք անում, ռասկրուտկա եք անում, թե դոշ, թե սապչակ, թե լատինինա, թե սենց ապուշություններ։ Կապ չունի, իրողությունը այդպիսին է։ Եթե դուք ձևացնում եք, որ մեր երկրում օրենք չկա, մեռելա, սատկելա, պուդելնա օրենքը, ջնջեք այդ սահմանադրությունը, վրեն գրեք բռնապետություն, պուդելի հանրապետություն։ Հայաստան, Հայաստանի հետ աղերս չունին, Հայաստան չանվանը կարա, Հայաստանը կայնի կչրփի։ Դա Հայաստան չի։ Ատենց բան մեր մոտ չի եղել։ Երբ որ արտախորհրդարանական ընդդիմությունը դուրս է գալիս, ասում եմ մենք քեզ օգնենք։ Այդ որ մի պուդելն է, պետք է նստես դաշնակցության գլխին կամ ՀՀԿ-ի գլխին, ով ես դու արա։ Ով որ սխալ է գործել, հենց բրադներդ քաշում եք ոտատակից։ Դու որը ռազմական որոշում կայացնողն ես։ Դու ինչ գործ ունես բունկերում գեներալիտետի հետ։ Չունես չէ ոչ մի գործ, այս բաները դուք չգիտեք, ես պետք է աթենքից բացատրեի, որ իմանաք։ Կամ ինչ ես դու պատերազմը օգտագործում, քո երախոն ռեկլաման ես, չես ամաչում։ Այդ Հայաստանի Հանրապետությունը թե պուդելի հանրապետությունը։ Խեմ պուդել ասում, գիտես ինչ մարդիկ են զոհվել քո որոշման պատճառով, չգիտես։ Դու գիշերը ոնց ես քնում։ Ո՞վ է դրա համար պատասխանատվություն կրելու։ Հաշվի հարդար ես անում քաղաքական պատերազմի սքեմի տակ, համարում ես, որ դա ճիշտ է, դա կոչվում է դիկտատուրա, որը իմ դեմ է գործելու, երբ որ ԵԱԿ Մինսկի համանախագահողները նստեն բանակցային գործընթացում, իրանք նայելուն ինչ եզություններ ես արել, ու այդ սաղ աչոկները իմ երկրի վրից հանվելու է, ու դու ես կատարյալ լավ գիտես, բայց զորբա մեռնում ես, ու էսա ճշմարտությունը, ես կնոպ կեն սխմեցի, որ դες ճշմարտությունը ասեմ, էսա, ցանկացած վայրահաճ, որի մեջ կուղարկես, սաղին ջնջում ռադ եմ անում, սաղին, ես քեզ ջնջած ռադարած ունեմ, դու ամենազզվելի կերպարն ես, ամբողջ հայոց պատմության ընթացքում, առհասարակ, ու եթե որևէ մեկը գրի, թե այս աղջիկը խիա սրա դեմ խոսում ձեր պուդելի դեմ, որտև անենց մարդիկ են զոհվել, որ ձեր պուդելը պետք է իրանց ոտերը սաղկյանք լվար ջուրը խմեր, այտենց մարդիկ աննկարագրելի մեծ արժեք ունեցող ռազմական գործիչներ։ Եղավ, ու երբ որ այտենց մարդկանց այսենց են որ չեն ըլնում, այդ լավ չի։ Ու երբ որ դուք չեք հասկանում, այդ լավ չի։ Իսկ ես լայվ եմ անում, որ ասեմ դա սաղ դառնական հասկացող, ես հասկանալու եմ ու ասեմ, որ սենց է։ Որտեւ ես կյանքից վերջում պետք է լինեմ իմ տատու պես, իմ որ ես ասեցի, որ սենց է։ Այն ինչ որ իմ խղճին է վերաբերում, մաս մաքուր է, ես ասում եմ ինչա կատարվում։ Թե դուք այն ժամանակվա պես եք գալու ասեք, դա ինչա Թուրքիայից խոսում, ինչա Սիրիայից խոսում, հիմա ինչա պուդելից խոսում։ Ինքն է թիվ 1 ազգային անվտանգության խնդիրը։ Ու սաղ այդ գիտեն, ԱԱՑ-ն է գիտի, մլիցեքն է գիտեն, գենշտաբն է գիտի, սաղ գեներալիտետը գիտեն։ Սաղ։ Ու ձեր երեխեքի կյանքը իրա քրճոտ փրճոտ լոբի մակրող ձեռի մեջ է Rolex-ի ժամացույցը վրան կապած։ Էս է ճշմարտությունը։ Բարի գիշեր, ողջախոհություն եմ մաղթում։ Արտաքաղաքական գեոպոլիտիկա չեմ խոսա, 2 տարի ինչ խոսացել եմ, հերթով կատարվում է։ Ես հուսամ մենք սաղս կհավաքվենք։ Քաղաքական առումով։ Իրավաքաղաքական առումով հանուն ուժեղ պետության։ Ողբալ ու էйֆորիայի մեջ ընկնել կատուներն ու շներն է կարան։ Մենք հայ ենք, բանական էակներ ենք, մարդ բանական։ Աշխատացրեք այս անտերը։ Ու հանեք դրանց ռադարեք։ Այսքանը բարի գիշեր ձեզ, մերսի։